գիշերն անցել է առանց խնդիրների, ոստիկանությունը ամենևին էլ քայլեր չի ձեռնարկել, որ մեր դեմ ինչ-որ խոչընդոտներ առաջացնի, նորմալ, պարբերաբար մոտեցել են, հարցրել են ինչ-որ բանի խնդիր ունենք, պահանջ, թե ինչ-որ բան տեղեկացնենք, մեր անձերն են ճշտել, թե որտեղ ենք ապրում, ինչ ենք անում, որ ով մենք ենք ասել նաև մեր մասին, թե ովքեր ենք, որտեղ թաքցնելու բան չունենք, ով էլ որ այդ ժամանակ ստեղ չէր, հետո էր գալի, իրանք էին գալիս մի անգամ ճշտած, ասում սենց հա, ասում ենք հա, որտեղ թաքցնելու բան չունենք, վատ բան չենք անում, վատ բանի դեպքում են մարդիկ իրենց ինքնությունը թաքցնում։ Պաշտոնական մարմնի կողմից արձագանք չեմ ստացել, չենք ստացել առհասարակ, միգուցե իրավապաշտպաններ լինեն ստացել են կամ չէ, բայց ես չեմ ստացել կոնկրետ մեր ակցիայի շրջանակներում։ Նստացույցի գաղափարը հենց այդ է պահանջում, այդ է հետևում, որ հետևողականության շնորհիվ մենք կարողանանք պատասխան կորզել ու պահանջել։ Իմ համար կարևորը ոչ թե գիշերային ժամերին մնալն է, նամանավանդ այս ցրտին, այլ իմ համար կարևորը ամենօրյա ժամը 6-ի հավաքին մասնակցությունն է մարդկանց։ Ես սենց եմ մտածում, որ հերիք է կոնֆերանսների զալերում, ավելի միջազգային տերմիններով, ոնց որ իրանք են հոլերում նստեն գալուստուկներով, միկրոֆոններով, այսպես ապրենք եւ այլն եւ այլն, ազատենք նրան։ Դա ուզում եմ փոխարինեմ կոնկրետ այստեղով։ Պայքարի դաշտում որոշենք, թե ինչ պետք է անենք ու դուրս գանք պայքարենք։ Ոչ թե գնանք տուն, փոխվենք, ենթադրենք, գալուստուկով փոխենք, պայքարի շորեր հագնենք։ Կոնկրետ մենք հիմա այստեղ ենք, պայքարում ենք։ Գալը այստեղ, կանգնելը պայքար է, մտածելը պայքար է, խոսելը պայքար է։ Այդ սկզբունքն է հենց այստեղ։ Պայքարի օջախ եմ ուզում դարձնեմ Ազատության հրապարակը։ Կոչ եմ անում բոլորին մասնակցել հավաքներին, եթե կուզեք նաև նստացույցին, բոլոր ուժերին, անգամ Սերժ Սարգսյանին եմ ասում, եթե դեմ ես արի մասնակցի, էլ ելույթ ունեցի, բայց շատ վատ հետևանք կունենա դա քո համար, բայց մի պայմանով, ստեղ քաղաքական դիվիդենտներ շահելու հարթակ չի։ Երեկ երթին մասնակցել եմ, բայց գիշերը չեմ մնացել, ուղղակի այսօր եկա, օգնեմ, աջակցեմ։ Պատրաստում եմ միանալ, հա, արդեն միացել եմ։ Կոչ եմ անում քաղաքացիներին, մեր հայրենակիցներին, իրանց իրավունքներին սատար կանգնեն։ Այսինքն, այս ոչ բանի վրա իրավունք չկա։ Հա չէ, ասացի կարող է էսի որպես շինություն չհամարեք, էս որպես մաս համարեք, ոնց կախենք։ Մի բան, հա, որտեղ էլ որ կփակվի, դրանց հետո պայմանավորված անցենք, չէ, պրոստը ինչ-որ մի բան չեն ասում, Երկրորդ